Ողջույն ժողովուրդ ջան։ Ինչպես տեսնում եք իրավիճակը Իսրայելում, ընդհանրապես տարածաշրջանում շատ լուրջ է։ Մենք երեք տեսանք, թե ինչպես Գազայի հատվածից պաղեստինցիները լայնածավալ հարձակման անցան և կարողացան երևի թե երկու անգամ ավելի մեծ տարածք, քան թե հենց ինքը Գազան է, գրավել։ Իրականում շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել Իսրայելում, որտեղ ոչինչ չունեցող մարդիկ զուտ մենակ ավտոմատներով կարողացան ոչ միայն դիմակայել, այլ հետ շպրտել չակերտավոր ասած աշխարհի ամենագերհզոր տեխնոլոգիաներ ունեցող Իսրայելի բանակին և ավելին ասեմ գերավարել նրա ռազմաքաղաքական ղեկավարության որոշ շատ կարևոր անդամների։ Մինչդեռ ես հետևում էի այդ իրավիճակին, տեսա թե ինչպես մի քանի հայուր մարդ, այսպես ասեմ, ովքեր որ կան և իմ ընկերների մեջ, և իմ ընկերների ընկերների մեջ, մեծ ցավով, սենց ասեմ, խոսում էին այն իրավիճակի մասին, ինչ որ տեղի ունենում Իսրայելում։ Ես հասկանում եմ, առազատներես, որ հումարիզմ հասկացողությունը ձեր բոլորի մեջ, չգիտես ինչի, դարել է ինչ որ ռոմանտիկ երևույթ։ Բայց ես պետք է նշեմ մի բան, որ վերջին 23 ժամյա պատերազմը, որտեղ ունեցավ Արցախում, որտեղ զոհվեցին հազարավոր հայրենիներ, սպանվեցին հարյուրավոր քաղաքացիներ, երեխաներ, մորթվեցին բարձրագույն իմաստով երեխեք, այդ պատերազմից մի քանի օր առաջ Իսրայելը 3 բեռնատար, ռազմական բեռնատար զենք և զինամթերք էր ուղարկել Ադրբեջան, որպեսզի դա օգտագործվի, այսպես ասած, Ալիևի կողմից հայտարարված չակերտավոր հակաբեկչական ինչ-որ գործողությունների մեջ։ Ուսում եմ հիշեցնել բոլոր մեր հայրենակիցներին, որ երբ որ ահաբեկիչ Ալիևը նույն հենց վարձու ահաբեկիչների միջոցով 2020 թվականին լայնածավալ հարձակում իրականացրեց ընդդեմ Արցախի, երևի թե 30% ԱԹՍ-ները, որոնք օգտագործվում էին և ոչ միայն տեղեկություններ հայթայթելու, այլ նաև հարվածներ հասցնելու մեր բանակին, մեր Արցախին, մեր զինվորներին, այդ ԱԹՍ-ները ստացվել էին Իսրայելից։ Նույնիսկ ասեմ, քրեական գործեր հարուցվեցին, բողոք ներկայացվեց Հայաստան Հանրության կողմից Իսրայել, որտեղ ինչ-որ, չգիտեմ, քրեական գործ հարուցվեց նույն այն մասնավոր կազմակերպության հանդեպ, ով մատակա արել էր, և այդպես էլ այդ քրեական գործը չեղարկվեց, գնաց։ Ասեմ ավելին, նույնիսկ մենք Հայաստանի Հանրապետությունը պաշտոնական նոտա էր հղել, բողոքի նոտա էր հղել Իսրայելին, որտեղից, եթե չեմ սխալվում, համարյա թե 100-ին հասնող մասնագետներ էին ուղարկվել Ադրբեջան, որպեսզի անձամբ ղեկավարեն այդ ԱԹՍ-ները, որոնք որ ըստ էության հարվածեցին մեր տղաներին։ Տեսեք, շատերը այսօր, չգիտես ինչի, խոսում են ժամանակի հետ, ձեռքը մենք ուշ պետք է հավաքենք, ձեռք բերենք, նոր Արցախը ազատագրենք և այլն և այլն։ Ասեմ ձեր ժողովուրդ, որ այդ ժամանակը մեր օգտին չի աշխատում, որովհետև ամեն կերպ մեզ փորձում են համոզել, որ Արցախն այլևս գոյություն չունի, չկա։ Մեզ պարունում են Հայաստանը կորցնելով և ասում են, որ եթե մենք Արցախի մասին խոսենք, Արցախ հասկան, Արցախ բառն ունիսկ օգտագործենք, մենք կզրկվենք Հայաստանից, Հայաստանը կորստի անկախությունը, ազատությունը։ Ասեմ դեզ, որ դա բառից բուն իմաստով լկտի սուտ է, դա այդպիսի բան գոյություն չունի, ժողովուրդ ջան։ Դա վախն է, այն վախն է, որ ըստ էության 34 տարիների ընթացքում այդ վախով մեզ ղեկավարել, կառավարել են մինչ առ այսօր, և այդ վախի միջոցով մեզ միշտ նույն բանն է երևի թե կրկնեմ, մեր էլիտար չակերտավոր, էլիտար քաղաքական դաշտի լոզունգը, որպես ասեմ, գործելավոճը չի փոխվել, ինչ են ասում։ Նախկինում ասում էին Քոչարյանը չլինի ով, կամ Լևոնը չլինի ով, հետո ասում էին օրինակի համար եմ ասում Սերժը չլինի ով, հիմա էլ ասում են Նիկոլը չլինի, բա ով, օրինակի համար։ Եվ մեր քաղաքական էլիտա հասկացողությունը, որը բառեզբուն իմաստով պետք է փոխել, բառեզբուն իմաստով պետք է փոխել, քաղաքական էլիտան օգտագործում են նույն վախի մթնոլորտը, նույն կասկածի որդը գցելով մեր մեջ, դա իրականությունն է։ Ես տեսեք, ես ձեզ չեմ համոզելու, թե ես սա ճշմարտության թե ոչ, դա ինքները դուք տեսնելու եք։ Իտողում ասեմ պարզես, որ տարիների ընթացքում բազմաթիվ անգամ ես խոսել եմ, ես տարիներով եմ խոսել, ես պայքարել եմ հողն Արցախի, և հիմա հավատացեք, իմ համար շատ մեծ հարված Արցախի
sens asem corust, masam corust, vor tot darves arsa cam bocșovin corasci. Îm hamar șat mete harvat zăvor pe zai. Ies hascar mă vor șat ele calo anu mă napre la rând arsa chi. Îm hamar șat dejvara da. Șat dejvara o tev îm am boc. Când că ies nerem dreve vor pisi bășpane marsa ca parsa. Bășpane mi mai dini că u șat banem corse. Și nați ies pe stai vor. Șat ele mi gutse ce gide. Mai zov care vor înș cana ciu men. Zov care vor gide în imbenut. Hagi îm îm ansas cana pare lav gide vor. Ies corselem șat șat banem corse. Chapit șat mi dis care le asel. Vor pisi arsaha chait navi, mesul povă chait navi, turki zarkin. Băi, da, teriunețaf, ons. Desec, motalo pes mec miliardin hasnog zengzin amater ki hans novel, adrbejanin. Mijder, yes, yedek, yes, el hosumei, șat, șat, taraneli, head of kevor, masnak, icene, masnak, celen care au ceasul la bate razmin, ușat, eden, un vorduc ce am ajuns, mic, naiv, martic, of kevor, himal, lasume, e masnak, celen care au ceasul la bate razmin, care au în hasta tel vor, ai eu care au ceasul la bate razmin, meșce zineți. Ia ca num, et zengzin amater, ca e tamin, ce care li e tal jovărtin, e bis, lurge masum, e nuinisk, e te zengzin amater, ki tastokos, hasne, izne patakin, nuinisk, aveli kic, apa havatacek, vor arsah voci mi-e cazat agarver, ai lesor, meng, cenki ne va sta sfi sens asem, își vor uht, coci vor țări comiț, iz, abegiș, regavarov, anders. Pați, esor, meng, nu meng, mi-a uit acum, vor pe meng, porțumeng, așa, ai susten, vor meng, haoțune, guzum, iz, ket haoțune, mi-e hamaj, havasarazul, sens asem, corțan ban. Vons, asem zes, jaurgean. Haoțun, haskat, soțun, e for tu da murumes, i togum, patkerat sec, așhara, da, e pec ci hargum. Asem zes, în cinci tunelu. Ustii pace sunt nelu, haal, ai ni canonele, vor chest parta drelui. Nischet canonele, havatat sec, meșa, ai zice, mă, hum, vor te vașhara. Vor lua pe tu ciune, nu ne rien șaier, rusastane, are mutcă, cine astane, irane, bolor. Unem din șaiere, iscme șaiere, hamache, iscme șaiere, sensa să ne ca ispain, dar vața micom, iar ci de ce porsumen hamacherfeng, hamacherfeng, un mencher ci chiteng vorte, dar vreau să le merg atakin ca că când aș noi în piscina, vor polole porsumen hascanal, te vor compet ca meng techfeng, vor da ciștini mele amari. Veți meng pe ca, în tal pe voș micom și techfeng, meng mi-am pe ca oameni pașpanel, mergi. Mer azgain șaiere, mer petakan șaiere, iar dranov handers ar trebui oamenii și parscă, nu, oamenii și gai la teren. Băi, da, mec, ce încă și peste destul mec, Israel este sec, patria mai tare, palestinii, nasele vor razma ca într-un șamec, vei asta mic, mic, ce vei așcarveliu, care vor ci zohele, e vaile, nu, care vor, mi-am șana care vor, dar ca anghine, bui obi, ca nu pe tuțiana, mai care ca ține Israel, na chițe, hai na chițe zohele, anghine. Băi, să stac, mesia ce aveți, voi ieri, pai care lui e. Carvi carvi ventalul. Ismeng, unenalov hazol banac. Ida ca nu meng unenalov hazol banac. Martic mes, iscapes carvoc, dar haie vor iscapes. Devi, ce caș, harum, nomanati, sens asem. Mes, haieri, mes carvoc, dar echi, meng inci alesing, meng barez bun în stop, hamachet, m-am porț în canon, e uzmeng cistan ca așa, nu vor meng șat, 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 haase. Chiar chiar situația lozungă și advat arzăgan cu neța voș mi-a în cam apes așchiari hamar. Ai naiv bolot tătăs jumno mes în martie în impetuțion de hamar. Of care vor își vor mite gangnat zei ev spasmen vor hai asta na atam de lov mici evers care vke ta hanun ijori hanun ijeri hanun ijai din iki. Meng dat ce te sang. Me nu dat te rici cu neța. Ito cum meng unen kinch meng unen da haiu hazaruit avel arzăcine of care vor Hertacan ancam aprelov, gahtic anapara sens asem, arăci ancam, azi am ecnerii meci, arsah, ambocciovin datar, vezi, e Hans Neveț, tșnamu, e Hans Neveț, voște, nere hamar vor meng, nere vor ciun ciun meng, arsah, pașpanelu, perkelu, ai nere hamar vor pisi, el marticov, kel vor, deci ta snectar, ne intras cum vor oșum, ne du, cigidem, tăhtere instul agrel, of kel vor tsahele in arsah, et martic, alvanar hasne din esna patakin. Aio, arsahă zahfela, asem de jurge. Des, hascam ne vor, ima șatele, ca vor, holdu me hosume, este sa nu inis, mi-a tesanit vor tehnic, vor mega caruzume, siropetuciun în alumma, masim și vor mi tesanit elane. Siropetuciun vor ne. Ia ca nu drang hoschelem vor, porțume, bara pașanele vor, porțume, drangsovul cel zeruere, că nida haio iancherov, că nida Harvatelor își vor making cam using cam nimeni care anzi când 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 lor geriere vor pisi duc avem și așa ceva vor pisi duc matați vor duc șat văd nec amen varcian porțumen hain hamozel sosan serum mai voroște ai capacan
ալիքներում, որ հայը դավաճանա, հայը վատնա, հայը էս, բայց հայը իրականում ոչ դավաճանա, ոչ վատնա, ոչ էլ փախնող հայը կռվողա։ Բայց դա ամեն անգամ ուզում եմ մտցնել մեր մեջ, որպեսզի մենք ինքներս մեզ չվստահենք։ Վախ անվստահությունը դա յուրաքանչյուր իշխանության Հայաստանը 34 տարի ընթացքում յուրաքանչյուր իշխանության ամենամեծ գործիքն է ժողովուրդ, ամենամեծ։ Եվ հենց այդ չվստահելու եւ այդ վախի ֆակտորն է, որ տարիներով օգտագործվել է, որպեսզի մենք լռենք, մենք սուս մնանք, մենք համակերպվենք։ Մենք ասել են, որ մեկը ոչինչ չի փոխվելու, մեկը եթե սա խոսա, ինչ պետք է փոխվի։ Նա որ ասի, ինչ մի հոգի, ինչ կարան, մի հոգի։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 եւ դա արդեն այլևս մի հոգի չի, դա արդեն ուժ է։ Իսկ այդ որպեսզի այդ ուժը իրականում չգոյանա, տեղի չունենա ու չկայանա Հայաստանի Հանրապետությունում, այսօր բոլորին 1 առ 1 կարելի ասել փորձում են դարձնել անհատական ինչ որ մեկը եւ դրանով հանդերձ վերացնելով առանձնացնելով։ Սա իրականությունն է։ Տարածաշրջանում պատերազմները նոր են սկսվում, ինչպես տեսակ բոլորը, Իրանը, Իրաքը, Սիրիան, Լիբանանը, Լիբանանը, իդեպ ասեմ ձեզ, արդեն սկսել է ականատային հարվածներ հասցել Իսրայելին, եւ այս կրակ, այսպես ասեմ, մեր կողքով չի անցնելու։ Եվ մենք այո, իսկապես կորցնելով Արցախը շատ մեծ վտանգի տակ ենք դրել Հայաստանը, շատ մեծ։ Դուք նույնիսկ չեք պատկերացնում, ժողովուրդ ջան։ Հիմա ամբողջ թուրքա, աբեկիջ, ալիև, վյան, չգիտեմ, կլանի ամբողջ ռազմական ուժերը կենտրոնացվելու են ընդդեմ Հայաստանի, որպեսզի մեզ դարձնեն բարձր բուրի մաստով տարածաշրջանի ինչ որ մի խամաճիկ պետություն։ Իսկ դա իրականում շատ շատ վտանգավոր է մեր համար։ Տեսեք ինչա տեղ ունենում։ Գնացեք օդանավակայան եւ կտեսնեք, որ մենք ունենք տասնյակ հազարավոր օտարերկրացի մարդիկ, ովքեր գալիս են Հայաստան, եւ դրանով մեկտեղ ստեղծվում է, փոխվում է, ասեմ, դեմոգրաֆիան Հայաստանում։ Ինչպես հայից ոչ միայն խլում են իր հողը, հային ստիպում են, ասեմ, վատաբանել ինքն իրեն, մեկը մյուսին, այլ ընդհակառակը փորձում են փոխել ամբողջ դեմոգրաֆիան, որպեսզի մոտավորապես մի 5 տարի հետո հայ հասկացողությունը կամ հայը Հայաստանի Հանրապետություն դառնալու է փոքրամասնություն, կամ համենայն դեպս կորցնելու է իր ձայնի ուժը։ Դա արվում է։ Դուք մտածում եք, ուսե մտածեք, որ մենք ունենք տարիներ, դեռևս մենք քայլեր կարող ենք իրականացնել, որպեսզի պայքարենք դրա դեմ։ Այո, ես վստահ եմ, որ ունենք մենք տարիներ, բայց օր առ օր այդ ժամանակը մեր դեմ աշխատում ու մենք օր առ օր կորցնում ենք։ Ես ճիշտ մի քիչ ձայնային խնդիր ունեմ, բայց այս ամեն ինչը, ինչ ձեզ ասում, դա հաստատ է։ Դա հաստատ է, ասեմ ձեզ։ Այստեղ խնդիրը մեզանից, մեզ մենակ վախի մթնոլորտի մեջ պահելը չի, մեզանից Արցախը խլելը չէր։ Այստեղ մեզ հենց Երևանում կլինի, Լոռիում, Շիրակում, որտեղ ուզում եք, մեզ վերացնել, այսինքն ես վերացնել ոչ միայն մեզ, այլ վերացնել նաև մեր երեխաների ոգին եւ հոգի, որպեսզի մեր երեխաները վաղը մեծանան մեկ այլ մտածելակերպով։ Դրա համար տեսեք, ինչպես տեսակ վերջերս 7-րդ դասարանի դասագրքերում Տիգրան Մեծի քարտեզներ տպված, որտեղ գրվում էր Ադրբեջան եւ Արցախ Ադրբեջանի մաս։ Դուք հասկանում եք, որ չկա մի պետություն, հիմա պատկերացեք նույն բանը Իսրայելում լինել, օրինակի համար եմ ասում։ Իսրայելը իր քարտեզներում տպել, որ ինքը, օրինակի համար եմ ասում, այդ 60 տարի առաջ չի եղել, օրինակի համար եմ ասում, 50 տարի առաջ քայչու տարի առաջ քարտեզ տպել, որտեղ ամբողջովին պետք է լիներ Պաղեստին։ Դա չի արվում։ Իրականում այս ներդրված, ասենց ասեմ, այդ թշնամությունը կամ այդ թշնամիները, ովքեր որ այսօր փորձում են կորցնել մեր մշակույթը, մեր լեզուն, մեր ամեն ինչը, իրանք շատ գիտակցված ծրագիր են իրականացնում, եւ այդ ծրագիրը բառից բուն իմաստով թշնամական ծրագիր է։ Դուք կհավատաք, թե չէ, դուք կլսեք, ում կլսեք, ով ինչ ձեզ կասի, հավատացեք, որ երևի թե սոց ցանցերում տարածվող տեսանյութերի 70-ից 80% նույնիսկ են ֆորմով հակած, ինչ որ չգիտեմ, կապիկների, ասենց ասեմ, բարսակոչ, ասենց չգիտեմ, ես ինչերը, դրանք ձեզ շեղելու համար է։ Ինչ են, ինչ է, ի՞նչ է տեղի ունենում Հայաստանում, ասել են, բոլորն է խոսան, որպեսզի այդ 90-95% ապատեղեկատվության մեջ խլացնեն ճշմարտությունը։ Դա իրականությունն է, ժողովուրդ ջան, ես ձեզ չեմ համոզելու, եթե դուք ինքներդ դա տեսնելու եք։
ես միայն մի բան կարող եմ ասել, որ սա շատ սրտից խաղում եմ նայում ու շատ ծանր եմ տանում, ասեմ ձեզ, Արցախի կորուստը իմ երկրի իրավիճակը, ես տենում եմ այն ինչ կարող է տեղի ունենալ, ես հասկանում եմ ինչ է տեղի ունենում ու ոնց է ներքին թուրքը, սենց ասեմ, կործանում մեր երկիրը, ինչպես օրինակ տեսակ մի տեսանյութ տարածվեցին, որտեղ Կոմիտասի պլակատներից մեկի վրա ինչ-որ մի վիժված գրում էր Էնվեր Փաշա, և այդ մարդը ստերության պատասխանատվության չենթարկվեց. Եթե դա տեղի ունենար Ադրբեջանում, Իրանում, Թուրքիայում, ուշադիր լսեք, դա տեղի ունենար օրինակի համար եմ ասում Իսրայելում, Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ապա հավատացեք, այդ մարդը ոչ միայն կձերբակալվեր, այլ շատ մեծ, ոնց ասեմ ձեզ, դատավարության կենթարկվեր, նույնիսկ ամբողջ հանրության մեջ կտարածեին նրան որպես դավաճան, որպես պիղս, որպես ապազգային, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպական երկրներում նույնիսկ եթե այդպիսի մեկ ինչ-որ մեկը մի բան աներ, բայց մեր երկրում չգիտես ինչի մենք բացի սոցցանցերի բողոքներից և քարոզներից, որ պետք է այ քարեր սա ովասրան գտնել և դրանից բացի այն կողմ ոչինչ չտեսանք, դա գիտեք ինչի համար արվում, ժողովուրդ ջան, որպեսզի ստուգեն ձեր ատամը, տեսնեն դուք, որպեսզի ամեն անգամ փորձելով ձեզ համակի, այսինքն ձեր աչքի մեջ, ձեր ուղեղի մեջ մտցրում են, որ տեսեք, սենց բան կա, տեսեք, սենց բան կա, կամաց կամաց ձեզ եփում են, ձեզ եփում են մի երասած ջրի մեջ, որի վերջում դուք բառից բուն իմաստով դադարելու եք գոյություն ունենալուց, ձեր միտքը, ձեր էությունը, ձեր հայ լինելը բառից բուն իմաստով սկսելու համակերպել յուրաքանչյուր իրավիճակի հետ, յուրաքանչյուր, տեսեք, բոլոր են կարույցները, պետական կարույցները, նաև ինչու, ոչ մեր եկեղեցին, այո, դատապարտում են, խոսում են, քաղաքական հայտարություններ են անում, բայց քաղաքական էլիտա հասկացողությունը չգիտես ինչի, ամեն ինչ անում է, որպեսի ժողովրդի ցասում, ժողովրդի բողոք իրականում տեղի չունենա, և դա այդպես է լինում, տեսեք, ինչ տեղի ունեցավ վերջերս, բազմահազարով, տասնյակ հազարով մարդիկ դուրս եկան փողոց, և հայտնվեցին ինչ-որ մի կոմիտե, դուրս եկան, ժողովրդին տարան, քայլեցեցին, ասեցին գնացեք տուն, վաղը կհավաքվեք, գնացեք տուն, վաղը կհավաքվեք, սա անենք, սա անենք, իրականում, եթե նրանք դա դիտավորյալ են անում, դա բառից բուն իմաստով ստացվում է, որ այսօր գոյություն ունի քաղաքական դաշտ, վերնախավ, որոնք մեկը մյուսին պաստալով փորձում են ոչ միայն ձեզ թմրեցնել, այլ բառից բուն իմաստով ձեզ զրկել որոշելու կամ պայքարելու իրավունքից, ինչ արեցին, երիտասարդ երեխեքին ծեծեցին, ես արեցին, սարկեցին, որպեսի ոստիկանությունը անհամաչափ ուժ կիրառի ընդեմ երեխեքի, բառից բուն իմաստով, և դրանով հերթական անգամ վախի զգացմունք ստեղծելով ձեր մեջ, որ տեսեք, այն պայքարը, որ դուք տանում եք, դա իզուր է, իզուր է, ժողովուրդը ինչ պահանջում, ժողովուրդը բոլորը, երևի թե 70-80% մեր երկրում ապրող, նաև ինչու, որ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, բոլորը պահանջում են նույնը, բայց բոլորը տանջատված են, և այդ տանջատման, ասենք ասեմ, կրակի վրա ամեն օր բենզին են լցում, որպեսզի այն չհանգնի, որպեսզի դուք շարունակեք մնալ և ապրել այդ համակերպման, անտարբերության, վախի, այդ պարակված իրավիճակի, այդ զգացմունքներից խեղդված, դուք հենց այդ ձև պետք է ապրեք։ 90-ականների Արցախի ազատագրումը ցույց տվեց, թե մենք ինչ մեծ ուժ ունենք, և երբ որ մենք միասնական ենք գործում, երբ որ մեր տղեկի կրվող տղեկի թիկունքը պինդ է լինում, պետության միջից, հենց ասեմ, տղեկին հարվում, թիկունքից հարվածող չի լինում, մենք ինչքան մեծ քայլ, ինչքան մեծ հաջողությունների կարող ենք հասնել, և դա եղավ 90-ականներին, քանի դեռ մեր չակերտավոր քաղաքական էլիտան չձևավորվեց Հայաստանում, և 11 տարիների ընթացքում թալանեցին, կեղեքեցին, զրկեցին ձեր խեկին կրթություն ստանալու իրավունքից, ձեզ հակսեցին սերիալների, վերջին տարիներին ձեզ սովորեցին հայհոյանքներ լսել, բառից բուն իմաստով դա արդեն դարձել է նորմալ, և սկսեցին տարատեսակ պղծություններ տարածել սոցցանցերով, նաև ինչի ոչ, շոու բիզնեսի միջոցով և այլն, վերացնելով ձեզ որպես հայ, փորձելով զրկել ձեզ ձեր արժեքներից, ձեր ավանդույթներից, ձեր մտածելակերպից, սա իրականություն, կհավատաք թե ոչ, դա արդեն ձեր գործնա, որովհետև իրականում այս ամեն ինչը անմիջապես կապ ունի ձեր հետ, ձեր երեխաների հետ, ձեր ընտանիքի, ձեր կանանց, մայրերի, քույրերի, ոչ մեկս ձեր չի մնալու այս իրականությունից,
չի փախնելու այս իրականությունից։ Եվ սրա միակ տարբերակը նաեւ լինելու, որպեսզի մենք հասկանանք մի բան, որ մեզ հայերիս պատերազմ են հայտարարել։ Մենք ոչ թե պետք է զբաղվենք քաղաքական լոզունգներ տարածելով, մեկ ասմուտի մյուսի վրա ցեղ շպրտելով, որպեսզի որ կոպիտ ասած ժողովուրդ ինքը տեսնի, որ իսկապես չկա մեկ ինչ որ մեկին կարելի ավստալ, այլ հակառակը։ Մենք պետք է հասկանանք, սա պատերազմ է, իսկ պատերազմում պետք է գործել միասնական։ Իսկ ամենամեծ ուժը, որը կարա յուրաքանչյուր պատերազմում հաղթանակ տանի, դա ժողովուրդն է։ Այդպես է։ Ձեզ բոլորիդ մեղադրում են, բոլորիդ, բոլորիդ։ Դուք տեսեք յուրաքանչյուր ազգային գործունեությամբ զբաղվող իրական մաքուր մարդ կլինի, ուշ կլինի, բոլորի հետևից չգիտես ինչի սկսում են հայհոյանքներ տածել եւ այլն, մեկ համոզվում եմ, բախի չեք դու դիրքեր, գնացեք դիրքեր, հենա սահմանած հերիքը սկսում է սահմանից, իա դրուստ, ու այնպեսի մարդիկ են ասում, որ իրականում բարիս բունի մաստով զենք անգամ բռնել չգիտեն, բայց ժողովրդի աչքի առաջ փորձում են նվաստացնել այդ տղեկի գործը, էությունը, երևույթը, հասկանում եք, ամեն անգամ փորձում են արժեքազրկել նրանց խոսքը, արժեքազրկելով այդ ազգային պայքարող մարդկանց, նրանք ժողովուրդ ջան, ձեզ բոլորին այսպես պահում են իրանց բռի մեջ։ Դուք պատկերացում անգամ չունեք, թե ինչքան յան ազգանունով թշնամիներ ունենք մենք Հայաստանի Հանրապետությունում, մարդիկ, ովքեր որ վստահ են, որ իմ կարծիքով, ասենց ասեմ, վստահ եմ եւ իմ կարծիքով աշխատում են այլ երկրների պետությունների համար, նրանք բարձ գունի մստով գործակալներ են, շատերը նույնիսկ դրանից, շատերը նույնիսկ ազգությամբ հայել չեն, բայց խոսում են հայ անունից, փորձում են իրավիճակ ամբիսի իրավիճակ ստեղծեմ, որ իբր թե կեղծ ժողովրդավարության կողմիտակ տարակարծության, ասենց ասեմ, այս լայն դաշտում լսելի լինի բոլորի ձայնը, բայց երկում դա այդպես չի, որտեղ այդ մարդիկ միակ բանը, որ տարածում են, դա աղբ, բարձ գունի մստով աղբ, նրանք այդ աղբը լցում են, որպեսզի դուք այդ աղբի մեջ չկարողանաք տեսնել ինքներդ ձեզ, որտեղ իրականում ամենահզոր ուժը ձեզանից յուրաքանչյուրն է։ Եվ եթե դուք պայքարեք, եթե դուք իսկապես ամեն մեկը ձեր ձևաչափով, նույնիսկ բայց նույն սկզբունքով, նույն մտքով եւ գաղափարով սկսեք պայքարել, հավատացեք, որ նրանք կորցնեն իրենց ուժը։ Եվ եթե մենք կարողանանք իսկապես առաջ քաշենք այն միտքը, որ ազգայինը պետք է մեր երկրում իր ձեռքը վերցնի Հայաստանի Հանրապետության պետական գործունեությունը, ուրեմն դուք իմացեք, որ մենք ունենալու ենք հզոր Հայաստան, եւ ոչ միայն ազատագրելու ենք Արցախը, այլ աշխարհին ցույց ենք տալու, որ մենք ունենք ապրելու իրավունք, ստիպելու ենք ճանաչել հայոց ցեղասպանությունը, որից փորձում են դիտեպասիան հրաժարվել, եւ դրանից հետո մենք ունենալու ենք մի այնպիսի երկիր, որտեղ ունենալու ենք հզոր ներգաղթ Սփյուռքից, իսկ դա կնշանակի, որ Հայաստանը ապրելու մի ծաղկուն դասուջան, իսկ դա ձեր չի տալի ում, մտածեք, Թուրքիային, Ադրբեջանին եւ այլ պետություններին, ովքեր որ ցանկանում են Հայաստանին տեսնել ցանկի եկած, այնպես որ դեֆոր ձեզ կասեմ, որ ձեզանից ոչինչ կախված չի, ձեզ հերթական անգամ խափում են, երբ որ ձեզ կասեմ, որ հայը վատն է, հայը կռվել չգիտի, հայը դավաճան է, դուք իմացեք, որ փորձում են հերթական անգամ խաղալ բոլորիս անունի հետ, եւ դա իրականությանը չի համապատասխանում։ Այսքանը ժողովուրդ ջան։